Բարև ձեզ, այսօր անդրադառնալու ենք բույսերի այնպիսի հիվանդություններին, որոնք կրում են ոչ ինֆեկցիոն բնույթ։ Ոչ ինֆեկցիոն հիվանդությունները հաճախ առաջանում են բույսի համար անհրաժեշտ մակրո- և միկրոսննդատարերի դիֆիցիտից կամ հազվադեպ նաև ավելցուկից։ Օրինակ, հիմա մենք գտնվում ենք սալորենու մոտ, որի վրա ակնհայտ երևում է քլորոզ հիվանդությունը։ Քլորոզը կարող է առաջանալ ինչպես սննդատարերի դիֆիցիտից, այնպես էլ կարող է առաջանալ գերխոնավությունից, սնկային հիվանդություններից, ջերմաստիճանային տատանումներից, բայց Հայաստանի Հանրապետությունում առավել շատ տարածված է կարբոնատային քլորոզը, երբ որ հողում երկաթը գտնվում է բույսի համար անմաչելի վիճակում կամ ընդհանրապես չկա։ Բացի այդ, այս երևույթը ի հայտ է գալիս այն դեպքում, երբ որ հողում pH միջավայրը չի համապատասխանում տվյալ սննդատարի սննդառության համար։ Շատ հաճախ բույսի համար անհրաժեշտ մակրո- և միկրոտարերը գտնվում են հողում բավարար քանակությամբ, սակայն վերջիններս կարող են գտնվել բույսի համար անմաչելի ձևերով, ինչպես նաև հողի թթվային միջավայրը կարող է լինել շատ բարձր և ցածր, որը նույնպես կարող է ազդել բույսի սննդառության վրա։ Առհասարակ, բոլոր մակրո- և միկրոտարերը բույսի կողմից մաչելի են համապատասխան pH միջավայրում, որը կազմում է մոտավորապես 6.5։ Ընդհանրապես, նման քլորոտիկ երևույթներ առաջանում են ոչ միայն երկաթի դիֆիցիտից, շատ նման է սա նաև մանգանի դիֆիցիտին, սակայն մենք կարող ենք այդ երկու ախտանիշները տարբերել իրարից նրանով, որ քլորոտիկ տերևներ ձևավորվում են միայն ճյուղերի վերին հատվածում, իսկ մանգանի դիֆիցիտի արդյունքում առաջացած քլորոզը հանդիպում է ծառի ամբողջ սաղարթով 1 և ծեր տերևների վրա և երիտասարդ տերևների վրա։ Ինչ է տեղի ունենում տերևի հետ։ Մանգանի և երկաթի դիֆիցիտի ժամանակ ճղերի և հարակից նրա հյուսվածքները մնում են կանաչ, իսկ միջճղային տարածություններում տեղի է ունենում գունազրկում։ Այնուհետև տերևը եզրային մասերից չորանում է, այդ նեկրոզը խորանում է դեպի կենտրոն, տերևը վաղաժամ թարամում և թափվում է։ Քլորոզ հանդիպում է բոլոր պտղատուների մոտ, և կորիզավորների, և հնդավորների, և ընկուզավորների մոտ, և խնդրի լուծումը բոլոր պտղատեսակների մոտ նույնն է։ Նախ և առաջ, որպեսզի իմանանք կոնկրետ սննդատարի խնդիրը, պետք է կատարել հողի լաբորատոր փորձաքննություն, իսկ ավելի ժամանակակից մեթոդներով նաև տերևի լաբորատոր փորձաքննություն, երբ որ արդեն կան փորձաքննության արդյունքները, պետք է կարգավորել բույսերի սննդառությունը։ Ինչպես են կարգավորում այն? Այն կարգավորում ենք հողի ճիշտ պարարտացման և սնուցման սխեմաներով։ Այժմ վաճառքում կան այնպիսի սննդատարեր, միկրոէլեմենտներ, բույսի համար մաչելի, որոնք ունեն նաև տերևային թափանցելիություն։ Եվ եթե ինչ-որ մի պատճառներով տվյալ սննդատարը մաչելի չէ հողում, այն կարող է մաչելի դառնալ տերևային սնուցումների ժամանակ։ Մենք պետք է հիշենք, որ ոչ ինֆեկցիոն հիվանդություններով հիվանդ բույսը շատ խոցելի է հիվանդացին բակտերիաների սնկերի կողմից։ Նրանք փոխկապակցված են և ցանկալի է ոչ ինֆեկցիոն խնդիրները արագ լուծել։